relaxing. Sa Barbie'si Runeres. Եկել են տենանք հավերը ձու են ածը, թե ոչ։ Հագենք հանկարծ։ Հմ, ոտ է պրծված։ Տելագնատրսած է ծու։ Մերիքին նայք։ Հմ, բալ ես ծու չեն ազը։ Չեն ածը ձու չեն ածը, գնացինք, արի դուսարի ծավոտ տանին, թող հավիկները հանգստանան, հա, դուսարի կանանչի գնանք հած բերենք, հավերին կերակրենք, ահա, ես մեզ պագենք, դուս չգան շոն բերնիքները, ահա, Արի, այն շպոգենք տանք, պիպեր տանք ուտեն հավիկները, շունիքին նայք, շունիքին, արի պալիս, առավոտ շոքան ենց, հաճա, թութ ես ուզում, արսեն է լիամոխ էլով պարկացա, Երեք լավ անձրև եկավ, ես սորահավոր արևա ու լավ շոքա, ստե դանդուրկա, զիմել, բայթե մեզ որ զիմել կաղեմ տապակեմ, ինչ կասեք, չէ էրիկ ճան, սպասի, այստե, արի սաղպա, Սաղթութը թապել է, չորացել է բոլիս, արի, արի բոլիս, դու չես կարա, բոյով աձ առացավ ուտանը, բերանի թտին նայք, արի, այսա մի աման կկաղեմ գուտես, արի, արի, այս խոտի մեջ ոտեր էդ մակրի, որ դու չլի, Արի երիկ ճան, տոն չեն կնում, արի հայաթեն ստի խաղա, տոն չի ուզում մտնի, պրիվետ, շոքա, ոնց ես, կյանք, What's this? Ներս եկել ենք թութ հավաքելու, հիմա ես վերիկը հավաքում ենք, Արսեն էլ իր ամանդը խաղումա, նայք, ինչ լիքնա, ենցաղ հավասարվումա հողին, ապսոսա, նստելու տեղը աշխատենք, չէ իրիկ, սիրուն հավակենք, տանենք լվանք ու այլենք, խութո բերեցինք, լվացինք, հիմա համտեսում ենք, հես պիտակներ իրիկ նակավ է, անենց հացած, անենց կաղցրա, Հակեք ուտենք աղջիքներ ճան, հյուրասիրմ եմ, բեր ես հանեմ նկարի, ես նկարի եմ, եկել եմ կարտոշ կավակելու, առաջ կարտոշ կենա չէ է, Հազո, սպասի սանք վերունեմ,
Ահա չգիտեմ ջան, եկել ենք օբշի կարտոշկա հավաքենք։ Այս թուփը պետք է իր բանը քտնեիր։ Է, գիտես քանի տարի է կարտոշկա չեմ հավաքել։ Արդեն 6 տարի է։ Մոռացել եմ կարտոշկի գույնը։ Հողոտ, մողոտ, ստացա։ Էս լավ փորի, միստե եկա կարտոշկա մնաց։ Ես իր հինա չէ, չէ թասեն։ Չէ, թասեն հա, ինքան ա եկի անձրևը։ Հա, արդեն դախացնում ա։ Չէ, ես Աշկիս Գյորգին համոզեմ, գեղ կամ ազիս։ Գյորգին շուտ եմ ասել, Գյորգին որ չի ուզում, ես ինչ ա։ Գյորգին չի սիրում, գյուղտեղ։ Զարգացած քաղաքացի։ Բա, զարգացած քաղաքացի ամուսնյակս։ Ասմա ես գյուղում չեմ, ես թումբը սաղ, բիբի ես փոր եմ։ Չէ, հետը չկան։ Չկա։ Կտրտիր սաղ կարտոշկեն։ Դա չի երևում, ինչ անեմ։ Հələ, մի բուլը ուրա, մի գուլը։ Դա խառնը է ցանած երևի տեղի ծորտը սանգե։ Երու բորստե օբշի է ցանած է։ Հա, վարելիս մնացելա։ Երվա բանդերնա։ Լասերան շուտ էլ հանել, ես է դթումն ա, սպասի կոթը չկտրես, վրեն չկանգնենք։ Վեն անդեղ հանացա։ Այն է հանացա, դիանա երևի հանեք, իսա հանել էլ մնացել։ Սամիթին նայք, թթվի լավ սամիթները, չորացնում ես հեջ։ Բայց արևը լավ փաշում է, գիտես։ Ես անձրև եմ գալու։ Անձրևի արևն է։ Լավ է, խոշում է։ Իսկ բերի հիմի արևներ էլի, որ խոշորանա, բա գորգերիտ լիցրի անա։ Ոչինչ, ոչինչ։ Ասի, առիչ գնում։ Ես կեքը բերինք, հիմա պետք է լվանանք, ամենասիրածս գործն է, հանդնե գյուղ տեղին շլավնա, հատկապես եթե ունեք սենց սիրուն ծաղիկներ, նայք, ուղայքի վայլել է պետք, չէ, ունենց համ ու շոտ ագալի, ամդե բատան առեջ տեսել է սիրենը վետ։ Չէ, հա, այսա շորերս, չնաց սենց էլ ա, լավ ես ամիատ դզվեմ, գնանք խանութ գանք, համման կգանք, նայք ինձ սիրումա, նայք, ոհ, ուղակի հրաշքը շատ սիրում է, ու այսպես շարունակ։ Ես մեկ էր նարդին չորացել է։ Հալվելա, սպասեք թթով ուտեմ։ Ա, մեկ հենց կոպեց ժամին Արսենն ազարտնում, հենց մարոժնուս ժամին էլի չի թողում մարդ։ Լիկ պաչվոնոտոնա։ Հա։ Ահա։ Կուտես սենց մոր բան թթով։ Նիրետ։ Այդը վկուսնա։ Սյուղի ամենամոտիկ խանութ է, տեսեք ոնց եմ կարմր է, շող, կարև, Էրիկ ինձանի առաջայինք է, Էրիկ, լասաբարև ձեզ, ուր ես գնում, խանութ, ըհհհ,
դեռ մենք հանգստանում ենք կարմրած։ Արսեն, ես գիշոր չեմ հագցրել, մենակ պամպերս է հագել, մեկ է մայկա իր համար, այնպես թինգն ա տվել փուճուրիկս։ Գնացինք բոլս, արի։ Որտեղ նա մեզ թթի ծառա։ Դիաննա լակշում։ Ես ու Էրիկն ենք գնում ենք։ Գյուղ եկանք ու պարզվեց, որ իմ տղեն գյուղտեղ շատ ասիրում, ասեք ինչի։ Առավոտ շուտ աշկերը բացում, ասպա մամա գնանք, տենանք հավիկներ ձու են ածը, թե չէ խոտա կաղմ, հավիկներին այկ երակրը, միչկա չկա հավակը մա, մի խոսքով իմ տղեն գյուղը շատ ասիր, մեր շատ լավա, ու մակցեմ մամային։ Սիրում տեղաբնությունը, ամենուր կանանք, մաքուր օդ, կել մեն գյուղի ամենամոտիկ խանութը, հա, տան մոտիկ խանութը, որտեղ նայ մեզ թթի ծառները, դու բալուս։ Վայլ եք ինձ հետ բնությունը մաքուր օդը, օդը ստեղ ազատ ահանգի շնչում ես մաքուր, զով, թե երկիր այս գյուղը, սաղ թթի ծառները, խոշոր, խոշոր, մոտի կապե չէ, սաղորը կամպոտ կանեի կամ մուրաբա, ճիշտ եմ ասում, ինչ ընտիտ վիշնյայի ծառ կա, ինձ է հրավ կարմոր էլ է, այս թթը չի ինձ էվի, մենք, Էրիկ արդեն դուն հասավ, այսօր արդեն երկրորդ անգամ ենք մտնում, տեսնենք ձու կա թե չկա, գծի է, սպասի, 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 հավը չջարդի, սպասի, արի, գնավ է կալ, արի, կամանց, կամանց, կամանց վեկալ, վեկալ տուր մամային, դետու մամային, տանենք խալաջենիք տնենք, իշու, դա, լա տուր, էլ չկա, դա, դու, իր պատ ձու են հանե հավերը, տենու ենք ոնց ավուրախանը, չէ տղես, դու հաստատ գյուղի տղա ես, դա, հա բալ ես, դարի դու զգանք, ապրի իրիկս, իրիկ ուրախա, հա, դա, այսօր ծաղորը սպասելա, որ ավերը ձուաց են, նայք, ինձ չկան ես ուրախացը կյանք։ Եկը չի նորիքի։ Հա, դելի սպասենք, հա, սպասենք էլի պտի հավերը ձուաց են, խոտ կաղիքից թողուտ են, որ էլի ձուաց են, հենա, խոտերը կաղի, դու թողուտ են, կծի թողուտ են, ասակ երեք։ Վերնեմ ճանի տարը։